Սիսիանի բժշկական կենտրոնը սպասարկում է 18,144 բնակչի, որոնցից 4,050-ը երեխաներ են։ Նեղ մասնագիտական և դիսպանսերային բուժօգնությունը ցուցաբերվում Սիսիանի տարածաշրջանի ողջ բնակչությանը, թվով 26,620։ Յուրաքանչյուր տարի ստացիոնար բուժօգնություն են ստանում 1,300-ից ավելի հիվանդներ։ Ստապոգնության ծառայությունն իրականացվում է շուրջօրյա բժշկական բրիգադների կողմից։ Ամբուլատոր, պոլիկլինիկական և ստացիոնար ծառայությունների լաբորատոր գործիքային հետազոտությունները կատարվում են ժամանակակից սարքավորումներով հագեցած ախտորոշիչ բաժանմունքներում։ Ներկայում բժշկական կենտրոնում թափուր են, քիթ կոկորդ ականջաբանի, մաշկաբանի, ռենգենոլոգի, երկրորդ վիրաբուժի հաստիքները։ Սիսիանի բժշկական կոլեկտիվը սիրով կընդունի այն բժիշկներին, ովքեր ցանկություն կհայտնեն համագործակցել մեզ հետ և ծառայել Սիսիանի ազգաբնակչությանը։